Նորալիք միջազգային մրցույթին Հայաստանին ու Արցախին հաղթանակ բերած Էռնա Միրզոյանի հաղթարշավի բեմական կանգառը Երևանի Loft Creative ժամանցի կենտրոնն է։ Loft-ի բազմաֆունկցիոնալ տրանսֆորմացված հարթակում, ուր սովորաբար համախմբվում է Երևանյան ու մարզային երիտասարդությունը եւ ոչ միայն, Էռնայի կատարումը իրադարձային է ու սպասված։ Սա Loft ինքնազարգացման կենտրոնի տրամաբանական շարքն է այն հանդիպումների երիտասարդ տաղանդավոր եւ ոչ միայն երիտասարդ, այլ տաղանդավոր աստղերի, երաժիշտների, արվեստագետների հետ։ Այս անգամ եւ այսուհետ փորձելու ենք Ռուսաստանի Հայերի միության եւ համաշխարհային հայկական կոնգրեսի աջակցությամբ իրենց լծակների միջոցով նաեւ ինչու ոչ հրավիրել Loft հետաքրքիր անձանց։ Այսօր Էռնայի հետ հանդիպումը շատ ավելի նշանակալի է մեզ համար, քանի որ Էռնայի հաղթանակը նաև մեր ամբողջ ազգի հաղթանակն է։ Ես ինքս անձնական սիմպաթիա ունեմ Էռնայի հանդեպ եւ այսօր նրան այնպես լավ ողջունեցին, որ ինքս ոգևորված եմ։ Նոր ալիքը նոր հաջողությունների ու նոր հնարավորությունների մեկնարկ է, համոզված է 19-ամյա երգչուհին, ով Արցախի հանրայինի եթերում շտապում է պատմել մրցութային օրերի հուզմունքի, տպավորությունների, հաղթանակի, ծնողների եւ արցախյան երկրպագուների աջակցության ու Արցախի ձայներ նախագծի նոր ու էքսկլյուզիվ ծրագրերի մասին։ Շատ վառ ու լուսավոր դպավորություններ ընդհանրապես Սոչիից, Նորալիք մրցույթից, եւ արդեն իսկ կարոտում եմ այդ ամեն ինչին։ Շատ ուրախ եմ ու շատ մեծ պատասխանատվություն ու պատիվ էր ներկայացնել Հայաստանը ու վերադառնալ այնտեղից հաղթանակով։ Փոքրուց մենք փորձում էինք անընդհատ Նորալիք մրցույթին մասնակցել, եւ երբ 12 տարեկան հասակում ես արդեն միացա Արցախի ձայներ խմբին, իմ պրոդյուսերը եւ ես, Լիրա Քոչարյան, որոշեցինք նորից մասնակցել մրցույթին։ Չստացվեց, եւ այս երկրորդ անգամը մեր համար ոչ միայն մասնակցություն էր, այլ ինչ որտեղ պրինցիպեր, որպեսզի մենք մամա պետք է գնանք այնտեղ եւ վերադառնանք հաղթանակով։ Ես մտածում էի, որ երյակի մեջ պետք է լինեմ, բայց մտքումս անընդհատ ասում էի, չէ, ինչ որ ուրիշ ավելին եմ ուզում, եւ ոչ մեկին չէի ասում, որ ես ուզում եմ առաջի տեղ, ես իմ մեջ էի դասում, որ ես պետք է վերադառնամ Հայաստան հաղթանակով։ Գնահատում եմ այն ամեն ինչ, հիմա ես անում եմ իմ Արցախի ձայներ պրոյեկտի հետ, Լիրա Քոչարյանի հետ, նաեւ պրոդյուսերն է, եւ ամեն մի քայլ հիմա իմ համար շատ կարևոր է, քանի որ նոր ալիք մրցույթը շատ մեծ կարիերային տրամպլին է տալիս արտիստին։ Արդեն կան առաջարկներ Ռուսաստանից, Ղազախստանից։ Մեր հաջորդ պլանը այս տարի Եվրոտեսիլ ներկայացնում է մեր փոքրիկ Միշան Ղարաբաղից, եւ կարծում եմ, որ նորից պետք է բերենք մեր հաղթանակը, եւ ընդհանրապես Արցախի ձայների աշխատանքը թիմային է։ Օրինակ, եթե ես մասնակցում եմ նոր ալիք մրցույթին, անպայման իմ հետ իմ թիմն է, այնինչ դուք տեսնում եք կադրում, կադրից դուրս 15 հոգով մեր խմբում անդամները բոլորը ամեն ինչով օգնում են, եւ նույնը կարծում եմ Միշայի հետ պետք է անենք, որպեսզի նորից հաղթանակը բերենք, որովհետեւ մեր երկիրը ու պետությունը շատ փոքր է, եւ երբ դու ներկայացնում ես Հայաստան, Լեռնային Ղարաբաղ, ավելի շատ բան ասելու ունես հանդիսատեսին։ Հաղթանակը ազգային է եւ իհարկե թիմային, ասում է երգչուհին։ Իսկ մրցութային լարված օրերից հետո Էռնայի երազանքը շատ պարզ է ու հասկանալի։ Ես ուզում եմ մի քիչ քնեմ։ Մրցութային օրերի երաժշտական կատարումները Էռնան post-factum երկրպագուների հուզարատ խոսքով է նաև արժևորում։ Կասում եմ, որ ամենից շատը Արմենիան են սիրում երկրորդ օր մրցութային օրը։ Ինչի՞, որովհետև ես էլ ինքս ամենից հոգով այդ երգն է երգում։ Հա, կարող առաջին օրը Բրունո Մարս եմ երգում, որովհետև ամենից սիրած ժանրս է կամ ամենից սիրած երգիչներից է, բայց Արմենիան, Անատոլի Դնիպրովի Արմենիան, ես ինքս ինձ զսպում էի, որպեսզի չհուզվեմ բեմին, այլ երբ չէի կարողանալու երգել, բայց շատ մարդիկ անգամ Ռուսաստանից մոտենում ու ասում են, որ դու երգում ես ռուսերեն, բայց ես փշաքաղվեցի ու ես լացեցի, ես չէի հասկանում ինչի մասին ես խոսում, բայց հենց այդ էր իմ պլանը, որպեսզի բացատրեմ, թե որտեղից եմ ես, ինչ եմ ներկայացնում, մեր կոլորիտը, Արարատը։ Էռնա Միր բեմական անվանը հավատարիմ հաղթանակած երգչուհու երազանքի ալիքին, նոր բեմերի, հաղթանակների ու արցախյան ձայնի լսելի դարձնելու գաղափարն է, խաղաղության շնչով ու պատգամով։Լիանա Ադամյան, Տիգրան Ղուկասյան, օր Երևան։